Կալուտկեքը փոխելու համար մեզ անհրաժեշտ է անել այս ձգման համակարգերը, որոնք պահում են կալուտկեքը, հանելու համար պլաստիկակոպցիով դա շայբան փոթեթենք, գցենք փոսիկների վրա անջատում ենք այս պրուժինը, որ երկու կալուտկաներ հավաքում է իր վրա, և վերևի պրուժինը կալուտկաները անջատելուց հետո հանում ենք ռուշնոյի տրոսը տրոսը անջատելու համար ուղղակի մի փոքր բացում ենք փոքր բացելուց հետո հանում ենք տրոսը կալուտկայի վրայից, որպեսզի ավելի պատկերավոր լինի հավաքման ձևը, հիմա կդասավորեմ, ավելի պարզ լինի, թե ոնց է հավաքվում կալուտկաները։ Ահա և կալուտկաների հավաքման ձևը, սա ռուշնոյի տորմոզինն է, ինքնուրույն, որպեսզի կալուտկաները բացի և մաքսիմում լավ լինի տորմոզը ավտոմատ համակարգն ռեգուլիրովկայի, երբ որ ազատ տարածություն է առաջանում տորմոզի ժամանակ կամ ռուշնոյի քաշելու ժամանակ սեղմում է այս ականջից և պտտում է, որի արդյունքում բացվում է և կալուտկաները իրարից հեռվանում են, մոտիկանում են բարաբանին։ Դա կալուտկաների հավաքման ձևն է։
Առաջին տեղադրում ենք ռուշների տորմոզի տրոսը։ Հավաքելուց հետո բարաբանը տեղադրելու համար, եթե չի դրվում բարաբանի իր տեղը կամ շատ փոքր է դրվում, այս գայկայի միջոցով պտտում ենք եւ բացում փակում ենք կալոտկեքի միջև եղած հեռավորությունը։ Այնպես պետք է անենք, որ հնարավորինս կալոտկեքը ձիգ մտնեն իրենց տեղը, որպեսզի մեր տորմոզ սեղմելու ժամանակ ինչքան մոտիկ լինեն կալոտկաները բարաբանին, այնքան մեր տորմոզն ավելի ուժեղ կլինի, անիմաստ տարածություն չի գնա կալոտկաները մինչև հասնեն տեղ։ Փորձենք տեսնենք մոտ տեղավորվում է թե չէ բարաբանը։ Վերջ կալոտկեքը տեղադրված են, բարաբանը տեղադրված է, տեղադրել ակա։